ամբողջ։ Ձեր հրապարակած ձայնագրության մեջ գյուլելու հատվածում պարզաբանում որպես տրվում է, որ իշխանության ներկայացուցիչներին չեն գյուլելու։ Գյուլելու են այն մարդկանց, որոնք չեն տրվելու ձեր քարոզչությանը, այդ թվում ձեր կուսակից ընկերները, խնդրում եմ։ Այսինքն, ով որ քարոզչությանը չի տրվելու, հստակագույն պատժի, այսինքն, եթե մինչ հստակագույն պատժի մեխանիզմն է քննարկվել, հստակագույն պատժի մեխանիզմն է քննարկվել, այն պարագայում, որ տարիներ շարունակ, մեզ պետք է առնվազն մեկ տարի ինտենսիվ իրավապահ համակարգը ձայնագրել է, ինտենսիվ իրավապահ համակարգը ընդդիմադիրների պոչից կպած ա եղել։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ, էլի։ Մի հատ Նիկոլ Փաշինյանին, մի հատ Նիկոլ Փաշինյանին ընդամենը մի օր մեկը ձայնագրի, մի հատ մի իր կյանքի մի դրվագը, մի օրվա դրվագը Նիկոլ Փաշինյան, չեմ ասում 7 տարվա է, մի օրվա մի դրվագը, մի հատ ձայնագրի։ Սա հարց էր, պարոն Դանիելյան։